Ես այսօր միացել եմ այս հանրահավաքին իմ գործընկեր հարյուրավոր փաստաբանների հետ երթից հետո։ Մենք երթով գնացել ենք ազգային ժողով պահանջելու Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, իսկ այնուհետև դատախազություն հանցագործության մասին հաղորդում ներկայացնելու համար։ Ինչու եմ ես այսօր շեշտում այս փաստը, որովհետև 2.5 տարի մենք առնչվել ենք այն բոլոր աղետներին, որոնք բերեցին, հասցրեցին այսօրվան։ Մենք 2.5 տարի առնչվել ենք, երբ իրավական համակարգը Նիկոլ Փաշինյանի կողմից դարձվել էր իր գրպանի գործիքը, երբ ՀԿՑ-ն դատախազությունը դարձել էր չարիք, մարդկանց վախեցնում էին ՀԿՑ-ով ու վանտերով, այդ հետևանք, այդ աղետի հետևանքները մենք տեսնում ենք այսօր։ Եվ 2 տարի շարունակ դատեղի ունեցավ միջազգային հանրության առջև, այն նույն միջազգային հանրության, որը լուրդ հետևում էր, թե ինչպես է Ադրբեջանը վարձկաններով ասպատակում մեր երկիրը։ Մենք 2.5 տարի առաջ տեսնում էինք և 2.5 տարի շարունակ տեսնում էինք, թե ուր է տանում Նիկոլ Փաշինյանը երկիրը։ 2.5 տարվա իր քաղաքականության արդյունքում նա ստեղծել էր մի համակարգ, որը այսօր պետք է պաշտպաներ իրեն, ու ցավոք սրտի դեռ շարունակում է պաշտպանել։ Ամեն օրտեղի ունեցող ձերբակալությունները դրա վկայությունն են։ Փաշինյանը չի հանգստանում, նա նոր ձերբակալությունների միջոցով օգտագործում է այն համակարգը, որը դարձրել էր իր համար կամակատար։ Ես այսօր այստեղ եմ նաև որպեսզի դիմեմ իմ քայլական պատգամավորներին։ Հարգելի պատգամավորներ, ես վստահ եմ, որ դուք տեղյակ չեք եղել, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Դուք տեղյակ չեք եղել, որ Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է պատերազմի։ Դուք տեղյակ չեք եղել, թե ինչ բանակցություններ է վարում Նիկոլ Փաշինյանը։ Դուք տեղյակ չեք եղել, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրում է կապիտուլացիայի պայմանագիրը։ Ուրեմն հիմա իմ քայլական պատգամավորներ, հերթը ձերն է, դուք պետք է անեք ձեր քայլը, դուրս եկեք այսօր իմ քայլից, դուրս եկեք և պահանջեք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նիկոլ Փաշինյանը օր առաջ պետք է գնա, և դա մեր բոլորի իրավունքն է, այլապես դուք ձեր վրա եք վերցնելու այն բոլոր մեղքերը, որ գործել է նա, դուք ձեր վրա եք վերցնելու պարտության մեղավորությունը, դուք ձեր վրա եք վերցնելու կապիտուլացիայի մեղավորությունը, դուք ձեր վրա եք վերցնելու 5000 զոհերի և 10000-ով անհետ կորածների մեղավորությունը, դուք ձեր վրա եք վերցնելու Եվրոպայի խայտառակ երթի մեղավորությունը, և հետո պետք չէ զանգել և արդարանալ, որ դուք այդ երթին չեք մասնակցել, համարձակություն ունեցեք, խոսեք այդ մասին, ասեք, որ դուք չեք կիսում Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը։ Հարգելի իմ քայլականներ, դուք սպառում եք ձեզ հատկացված ժամանակը, վաղը արդեն ուշ է լինելու։ Մենք բոլորս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, իրավունք ունենք չունենալ պարտված իշխանություն, մենք իրավունք ունենք չունենալ ստորացված երկրի ղեկավար, մենք իրավունք ունենք չունենալ տասնյակ զոհեր տված և տասնյակ հազարավոր զոհեր և անհետ կորածներ տված իշխանություն։ Եվ ես այստեղ եմ նրա համար, որովհետև ուզում եմ, որպեսզի վաղը իմ իշխանության առջև չփակվեն առաքելական եկեղեցու դռները։ Ես այստեղ եմ, որովհետև ուզում եմ, որ իմ երկրի իշխանության առջև չփակվեն մարզերը, քաղաքները և գյուղերը։ Ես այստեղ եմ, որովհետև ուզում եմ, որ իմ իշխանության առջև չփակվեն մշակութային կենտրոնները։ 3 Սյունիքը ցույց տվեց, ինչ է նշանակում հպարտություն և արժանապատվություն։ Հերթը այսօր մերն է, ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։